Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, երկար ժամանակ ես եթեր դուրս չեմ եկել և առհասարակ որոշել է Արցախի կորստից հետո ոչ մի տեսակի հարցազրույցների չմասնակցել, քանի որ կարծում եմ, որ այն ամենը, ինչ որ կարելի էր ասել, դնել, վերցնել, խոսել, քննարկել, շատ վաղուց դրա ժամանակը անցել է և հիմա գործելու ժամանակն է, այո, գործելու շատ խիստ, շատ արագ, քանի որ մենք կորցնելու ենք Հայաստանը եւս ինչպես կորցրեցինք Արցախը։ Ինձ բավականին երկար ժամանակ էր պետք Արցախի վաճառքից հետո Նիկոլի կողմից ուշքի գալու, իմ համար դա անձնական մեծ ողբերգություն է, քանի որ ինչպես գիտեք, ես ինքս նաեւ արցախցի եմ և Արցախի ամեն կտոր հողին ես կապված եմ հոգուս բոլոր թելերով, որովհետև այնտեղ նաև իմ և իմ զինակիցների արյունը կա։ Ես ոչ մի կերպ չէի կարողանում գիտակցել, ինչպես կարելի է ապրել առանց Արցախ, ու այսօր կատարվող քայլ առ քայլ Նիկոլի կատարող երիտթուրքական այդ զանգվածը, բիո զանգվածը, ինչպես որ ես միշտ ասում եմ, միայն ԿՊՆ-ն է, նրան աջակցող բոլոր ենիչերիներն են, ամենա առաջի մեղավորները ազգադավության մեջ մեղադրում եմ ես ամենա առաջինը բոլոր ոստիկանական ուժերին, որտև այդ նրանց ձերքերով է Նիկոլը բոլորի վրա գործ կարում, բոլորին հատիկ-հատիկ ջարդում, որովհետև բոլորիս իրար հետ տղերք մեզ չէր կարող ոչինչ անել Նիկոլը։ Մեր մեղքն է նաև բոլոր պատերազմների բոլոր մասնակիցներիս, բոլորիս մեղքն է, բոլոր ֆիդայական անձնակազմի մեղքն է, որ այսօր Նիկոլի նման թուրք ենիչերին մեր երկրի գահին է ու պղծում է մեր պապերի Սուրբ գահը։ Անդրադառնանք նրան, ինչ է կատարում, եկավ թրաշված քայլելով, գնում է թրաշված, ինչ է անում, նախ վաճառքի հանած այլևս գաղտնիք չէ, որ Նիկոլը վաճառել է Արցախը, Նիկոլը կտոր-կտոր հիմա վաճառում է Հայաստանը, Զանգեզուրի միջանցքը, Տաուշի որոշ գյուղերը, ես այդ մասին հազար անգամ ասել եմ, նորից կրկնել չեմ ուզում, հիմա փորձում են փոխարինիչներ ճարել, այդ որ մի հատ բիո զանգված կա, որ անընդհատ ասում է, Նիկոլն ինչ անա, բերել գցել են ջեբը, Նիկոլը էն անի, որ այդ փող վերցնողը, կրիդիտով ավտոմեքենա և պլիսոս առնողները, այսօր վիլլաներ ունեն, և հարց, որտեղից է 6 տարվա ընթացքում այդքան ունեցվածքը, վաստակել են, ում հաշվին 5000-ից 7000 մեր անմեղ զոհված երեխաների դավաճանված մեր զինվորների հաշվին, մենք բանակ չունենք, ժողովուրդ, Նիկոլը ամեն մեկի տունն է պղծում, մտել է բոլորիդ գրպանները և պղծում է ամեն մեկի տունը, քանի որ պարզ բացատրում եմ, հատուկ չհասկացողների համար եմ բացատրում, եթե դու միջնորդավ վճարը վճարում ես այսօր 1000 դրամ բանկին մուծելու համար, 400 դրամ դու ընդամենը բան, 400 դրամ միջնորդավ վճար ես վճարում, տերմինալով փոխանցելու համար, դե մի հատ հաշվարկի տես ինչքան է Նիկոլը մտել գրպանդ, հոհարց է 400 դրամը չէ, տրանսպորտի 300-ը, դրա 400-ը, կոպեկ-կոպեկ գալիս ես տուն ու հասկանում ես, որ գրպանդ դատարկվել է, հիմա նոր բան է ճարել արդեն անվադողերի, տնտեսապես այնքան է ծանրացնում քաղաքացու վիճակը, փաշողլին, այդ թուրքի կղանքը, որ այլևս անհնարին է դառնում, որպեսզի սովորական միջին գիտակցություն ունեցող հայ քաղաքացին կարողանա ուղեղը աշխատցնել երկիր պաշտպանելու հարցով։ Նա հազիվ հասցնում է իր հանապազորի հացը վաստակելու, իր մի կտորը տուն բերելու, որովհետև բոլոր հարկեր ու վարկերը այն աստիճանի են խեղտում մասային, որ նրանք այլևս հայրենիք պաշտպանելու կամ հայրենիքի փրկության գործին լծվելու պարզապես, ֆիզիկապես և մտավոր ոչ մի կերպ, ոչ մի ունակություն չի մնում իրենց, ռեսուրս չի մնում։ Հիմա անդրադառնանք, թե ինչ են անում
Քեմալի պուճուրների, այսպես ասած հայոյանքով չասեմ, Քեմալի պուճուրների, չնայած ես միշտ հայոյանքով եմ ասում, ուղղակի էկրանով չեմ ուզում ասել, Քեմալի պուճուրների այդ վաճառված 5-րդ շարասյունը ինչ եք անում, թույլ եք տալիս, որպեսզի դրանք ձեր առնեն ձեզ, մտնեն ձեր տները, վաղը ձեր աղջիկներին են արդեն աճուրդի հանելու թուրքերի համար, եթե չեք հավատում, գերեվարված և վաճառքի հանված արցախյան մտավորականությունը ձեզ օրինակ, օգտագործեց Արայիկ Հարությունյանին ինչքան հնարավոր էր Նիկոլը, խափեց, թալանեց Արցախը, ու ինչ արեց, հետո վերջում իր եղբայր թուրքերին գերի հանձնեց, հետ որ ասում եք ռուսական զորք ռուսները արեցին, բա չթողեիք, Նիկոլը արեց, որովհետև Նիկոլին հավատացին, բոլոր նրանց եմ ասում, ովքեր որ այսօր Նիկոլ են պաշտպանում, Նիկոլին հավատում են, բոլորիդ հետ Փաշի և Նիկոլը, այսինքն Վանոյի կոլիկը անելու է նույն բանը, նա ուտող թռնող է, նա հնարավորինս բոլորիդ փուրն է տալու, միայն իր կաշին, այդ հաս դաբախանի կաշին կարողանա փրկել, ու հիմա էլ արդեն էրատո է խաղցնում, նոր որակավորում, այսինքն օրինակ է վերցրել Ալիևից և փորձում է հնարավորությանս դեպքում Աննայով փոխարինել, Աննան իր թիմն է հավաքում արդեն, մարդիկ ընտրությունների են պատրաստվում 26 թվականի, իսկ օպոզիցիա մենք չունենք, Ալեն Սիմոնյանին նման թքող ուղտը, այդ տականքը, մի հատ ճիշտ բան են ընդամենը ասել, այո այսօրվա օպոզիցիան իրենց ձեռնտու է, որովհետև նրանք պարզապես ոչինչ չեն անում, ես ասելով օպոզիցիա նկատի ունեմ նաև ես ինքս ինձ, քննադատելով նրանց քննադատում եմ նաև ինքս ինձ, ուրեմն մի բան քիչ ենք անում տղերք, եթե չի ստացվում, մի բան սխալ ենք անում, որ չի ստացվում, ուրեմն չենք կարողանում իրար գլխի հավաքվել, եկեք վերջապես մի անգամ, ընդամենը մի անգամ հայոց պատմության մեջ հայերը կարողացան 88 թվականին համախմբվել, և մենք շահեցինք երկու պետություն, իսկ ինչ մնում է մարտի մեկյան դատին, մի հատ նայեք տեսեք ում ինչի համար էին դատում, մարտի մեկ, մի հատ նայեք այդ 10 զոհվածներ, չեմ կարա դրանց ասեմ զոհվածները սրբություններ են, այդ թափթփուկների, սատկած թափթփուկներին մի հատ նայեք ովքեր են, մի հատ նրանց անցյալը նայեք ովքեր են, ու հիմա Նիկոլը, որը լափել է 5000-ից 7000 երեխա, մեզ դեմ է տալի իր 10 հանցագործներին, որոնք շշերով հարձակվում էին և խանութներ էին ջարդում, որ թալանեն, որոնք հարբում էին խանութներից թալանածով, ժողովուրդ, այսպես չի կարող շարունակվել, մենք այնքան հանդուրժող եղանք, որ այսօր Արցախ չունենք, վաղը առանց Հայաստան ենք մնալու, չասեք հնարավոր չէ դա, հնարավոր է Նիկոլիզմի դեպքում, հնարավոր է, որտեղ մենք գործ ունենք թուրքերի, երիտ թուրքերի հետ, կոլիկ, Աթաթուրքը քեզ կնախանձեր, բայց Աթաթուրքի ավարտն ես ունենալու, չասեմ ոնց, ժողովուրդ ջան, հաճախ գրում եք, հարցնում եք, բա ինչու ես փախել հայրենիքից, նախ ես հայրենիքից փախած չեմ, որովհետև հնարավոր չէ փախնել մի բանից, որը որ քո մեջ էի ծնե, հայրենիքը դա ես եմ, ես ինձնից ուր պտի փախչեմ, և հավատացեք, ինչպես որ սրբազան պայքարի ժամանակ պատեհ պահին հայտնվեցի անսպասելի տեղում, ցանկացած պահի, երբ իմ կարիքը զգա իմ ազգը, որ իրեն հայ է համարում, արիացին, արևացին հայ, երբ իմ կարիքը զգա իմ ազգը, ես նորից զենքով լինի, գրչով լինի, լինելու եմ նրա կողքին, ես ոչ մի տեղ չեմ կորել, ես ոչ մի տեղ փախած չեմ, պարզապես
Էշի նահատակություն կլինի Նիկոլին ծառայող երիտ թուրքերին, ենիչերիներին, այսօրվա ոստիկանությունը ենիչերիներ են, որեն որ ասում եք մալլադես Նիկոլ փրկեց ոստիկաններից մեզ եւ այլն Վահե Ղազարյանին հանելով, ինչ միամիտ եք ժողովուրդ, Նիկոլը պարզապես իր ամենամտերիմներին անվտանգության է տանում, հիշեք խոսքս, նրանք հաթաթ լքելու են երկիրը, իր համար մեծ ծառայություններ կատարածներին նա պարզապես հիմա հեռացնում է, որտեղ ինքն էլ վստահ չի, որ կարողանալու է ճողոպրել, ինքը գիտի, որ ինքը նման է կապիկի, երկու նռնակով ցանկացած պահի կարող է պայթել, ու այդ դեպքում նրան ու բոլոր նրանց է հեռացնում, ովքեր որ ունեն իր վրա կոմպրոմատներ, կոմպրոմատներով իշխանության եկածը, կոմպրոմատների սիրահարը, Արամ Սարգսյանին կուզեի ասել մի հատ պարզ հիշեցում, եղբորդ գերեզմանը վաճառած Վազգենի քույրիկ, 6 ամսով վարչապետ լինելու համար եղբորդ գերեզմանը վաճառած, որ այսօր Նիկոլի տակն է սպարկել, բաղը քեզ էլ, ինչպես որ եղբորդ Լևոնը դավաճանեց քորը, այնպես էլ քեզ է Նիկոլը փուրը տալու, ու այդ կովերը հավաքի, սրան ռայգի մի բրախի քո կովերն ու եզերը, որովհետև նրանք քեզ չեն փրկելու, Սասունիկ, Փառանձեմ, գիտես չէ, որ քո մականը Փառանձեմ ա, գաղտնիք չի, չէ, կնգաշորերը սակնելու փախնես, ոնց որ քալվաջարից կնգաշորերով փախար, չասեմ, չէ, գիտես ինչ եմ ասում, ինչ մնում է Էրատոին, այս զիբիլ, ղրերի զիբիլ, հակիտ շորը կուզի լինի 5000 դրամանոց, կուզի լինի 5000 միլիոն անոց, մեջինը նույն դու զիբիլն ես, այ 5 մանեթանոց ամբարոյական, հերիք է քո այդ շոուներով փորձես ուղակի մարմնավաճառի նման ուշադրությունը քո վրա կենտրոնացնել ու բթացնել ժողովրդիս ուղեղը, իսկ բիոմասային կհորդորեմ հասկանալ, բաղը ձեզ աճուրթի են հանելու, արդեն հանել է աճուրթի, դու պատկերացնու եք, եթե Զանգեզուրի միջանցքը ազատ երթևեք են թուրքերը, քանի աղջիկ կույս կմնա այդ ճանապարհների վրա, դուք ձեր երեխաների ապագայից չեք վախենում, դուք չեք վախենում, որ այս թուրքերը քայլ առ քայլ ձեր ընտրելու շնորհիվ, ձեր ծախվածության, ձեր լափակերության արդյունքում, այդ որ հելնում եք պայքարի, 5 օր հետո դուք արդեն պայքարի մեջ չեք, ինչ որ մեկը ձեզ գնել է, չեք հասկանում, որ այդ ուտել և զուգարան գնալով դուք ձեզ չեք փրկում, ձեր երեխաներին ապագա չեք ստեղծում, որ վաղը ձեզ ինչպես խոզին բտում են, որ վերջը մեկը մորթելու են, այդպես հաթա ձեզ են մորթելու, դուք չեք հասկանում, ում հետ գործ ունեք, Արայիկ Հարությունյանը Արցախի ձեզ վառ օրինակ, փուրը տվեց, նրանից հավատարիմ Նիկոլ ծառայող չուներ, փուրը տվեց, հա գնելիկի ԿՊ-ից դուրս գալուն եմ ուզում անդրադառնամ, գնելիկի այդ որ ԿՊ-ից դուրս ես գալիս, ԿՊ-ից դու ոնց կարաս արա դուրս գաս, մոռացել ես վրանների վրա հարձակումդ մոտոներով քո ջահելների, որ դու էիր պատրաստել, ԿՊ-ն քո մեջ է, այդ քյամալի պոռնիկ, դու ոնց կարաս այդտեղից դուրս գաս, դու ոնց ես դուրս գալու այդտեղից, երբ քո մեջը դու նույն թուրքն ես, դուրս գաս, դուրս չգաս պատասխան ես տալու, հատ-հատ, բոլորդ եք պատասխան տալու, ու դա հեռու չի, Ուկրաինայի պատերազմը վերջանում է, ու ես որ Նիկոլը արդեն փորձում ես զտել, արդեն ամփորձ կնանիք է դնում այդ կնիկը, դոշերով կնիկը Նիկոլ կոչված, կնանոց է արդեն շարում նախարարություններում, ու ձեզ թվում է Վահեին անվտանգության ուղարկելով, որ երկիրը կարողանա ազատ լքել, և նրա փոխարեն մի հատ ինչ-որ հիմար
Այն որ ասում են կոֆե դնող կնիկ դնելով, ոչ թե կին, այլ կնիկ։ Նիկոլը ինչ է անում։ Նիկոլը պարզապես կոնտրոլի տակ է վերցնում, որ կարողանա նրան թելադրել։ Ճիշտ է, Վահեին էլ էր թելադրում, բայց Վահեն թանկ էր նստում իր վրա։ Չեք հասկանում, թանկ էր նստում նրա վրա Քյարամյանը, թանկ էր նստում նրա վրա Վահեն, իսկ հիմա Ամերիկան արդեն փող չի փոխանցելու։ Ինչո՞ւ է վճարելու նրանց։ Միլիցեքին եմ ասում, այդ որ սրա նրա վրա գործ եք կարում, փակ դռների հետևում սկսում եք գործեր կարել մեր վրա, ու հետո ասում եք, այդպիսի բաներ չի եղել։ Ձեզ թվում է դուք դա մարսելու եք, չեք մարսելու։ Չեք մարսելու, որովհետև բոլորի թաթաթ հենց ձեր, ձեզ փող վճարողը, ձեզ փուրն է տալու։ Այո, Հայաստանում կա երկու կատեգորիա դավաճաններ, ու ես հիմա չգիտեմ դրանցից, ով է ավելի վտանգավոր հայ ազգի ու հայկական պետականության համար։ Նիկոլը իր քեմալական պորնիկներ կուսակցունով, թե նրան սատարող ուժայինները և են բիոմասան, որ նրա լափամանի փշրանքներից կերակրվում է, ինչ-որ մեկի մորքուրն է, ինչ-որ մեկի հորքուրն է, կամ էլ պարզապես են կամ բութ ու հիմար է, որ իրեն թվում է, եթե Նիկոլը չլինի, ինչ-որ մեկն է գալու նախկինից, կարաք ինձ բացատրեք, երբ է եղել Հայաստանում հարկերն ու վարկերը այսքան բարձր։ Երբ է եղել այսքան թանկացում Հայաստանում, որ մեկի օրոք, անգամ պատերազմի ավարտից հետո քորշունը, Կորլևոն աչքիս լույսը չի, բայց անգամ պատերազմից հետո Կորլևոնի մոտ չի եղել այս գները։ Ես ինչ եք անում ժողովուրդ, ես ինչ անտարբերություն ա։ Ձեր երեխաներին տանում մորթում են, դուք անտարբեր եք։ Մենք պաշտպանության նախարարություն չունենք, իսկ ձեր երեխեքին բանակ են տանում։ Ամեն օր մի հատ երեխա են մորթած բերում, ասում են ինքնասպան ա եղել։ Հարց տվել եք, ձեզ ինչի համար ա ինքնասպան եղել։ Կամ ինքնասպան եղել ա արդյոք, թե ինչ որ մի հատ լակած ԿՊ-ական աֆիցեր խփել է։ Ժողովուրդ, ուշքի եկեք։ Դուք ձեր երեխաների ապագան եք կործանում, վաղը ուշ է լինել, ուշքի եկեք։ ԿՊ-ում կռիսավազք է, երբ նավը խորտակվում է, առաջինը նավը լքում են սողուններն ու կռիսները։ Հիմա, քանի որ սողունները ձեր թողատվությամբ, ձեր թույլատրությամբ բիոմասա, ճիճուները Նիկոլի տիպի և նրա մոտիկների, էտ ալեն, մալեն, զիբիլ, միբիլ, արդեն իրենց հրեշներ են համարում, ենքան են աճել, ենքան են լապել, իրենց թվում է, եթե իրենց չափսերը մեծացել է, ուղեղներն էլ ա մեծացել, եթե այդ մասան դեռ չի լքել նավը, լապելու բան կա նավում, ապա այն մասան, որը որ հասկանում է, որ ինքը ոտքեր ունի, կռիսիկ է ու կարող է դեռ փախնել, լքում են խորտակվող նավը, ԿՊ-ը քո վաղճանը ողբերգական է լինելու։ Ու ոչ, Նիկոլին ոչ մեկ չի խփելու, ձեզանից ոչ մեկին էլ ոչ մեկը չենք խփելու, որովհետև դա պետք է լինի ընդհանուր, դա պետք է լինի հրապարակավ, դա պետք է լինի դատարանով, դա պետք է լինի ազգային դատով։ Ամբողջ մշակույթը քայքայել են Նիկոլը, դպրոց գնալ աշակերտը չի ուզում, որովհետև դպրոցներում կամ չկա նորմալ մանկավարժ, կամ այնպիսի մի հատ ծրագիր կա, որտեղ որ պարզապես ոչինչ չեն անում, երեխեն մեր իմ եղբոր երեխաները գնում են դասի, ասում են նստում ա ինքը մտնում ա իր հեռախոսն, ասում ա ես զբաղված եմ, ինձ մի խանգարեք, հիմա ինձ բացատրեք, ուզում եմ հասկանալ, եթե դպրոցում ինչ ենք մենք աճեցնում, ում չէ արդեն, ինչ, բույս, մոլախոտ, որ վաղը կարողանա, թե ոչխար, որ վաղը կարողանա Նիկոլի տիպի մի հատ ինչ-որ տականք անգրագետ, մի հատ դասալիկ տականք թուրքից վճարված, կարողանա այդ մասային քշել, ու հիմա մի հատ նաև տեսեք այդ բյուզանգվածը, որ Նիկոլա գորում, գորումա նախկինների բանը, նախկինները պտի չգան, թե կուստող Նիկոլա Հայաստան ծախի, ովքեր են, անգրագետ, տհաս, տգետ, ինչ-որ մի բանից, որ ընդհանրապես չեն հասկանում, թե դա ինչ է,
Որովհետև ամենաթողությունը միտեղ որտեղ որ չկա օրենք, չկա օրինականություն, որտեղ որ երկրի գլխին համբակ է, համբակ, գեղի համբակ, գյուղի չէ, գեղի, գեղի համբակ, այդ պետությունը չի կարող ապագա ունենալ։ Քաղաքի վիճակը նայեք, Ավինյատիկում, այդ որ քեզ դրել ես այն նարկոշապուշ, այդ որ քեզ դրել ես ցենց ճակետներում ասած լավ տղուտեղ, տեսել ես քաղաքի վիճակը, երկու փաթիկ ձյունը անգել արդեն ջրափոսեր, այդ մեջ կարելի է ավազանի տեղ լողալ, այդ որ ասում եք անվա դողերը պետի այսպիսին լինի, այնպիսին լինի, բացեր սարկած ասֆալտներ առանց փոսերի չպետի լինի, բացեր տրանսպորտի վիճակը տեսել եք դուք, սարկում եք 300 դրամ 100 դրամից, ժամանակին 50 դրամի համար, ամբողջ օրը իրենց ճղող, քամակները ճղող ապուշները, 25 դրամի համար էլեկտրիկ անողները, այսօր 300 դրամ են սարկել տրանսպորտով, ու ժողովուրդ են, որ ասում են այտենց բան չկա, քարտային ա, եսի մինչային ա, մի հատ հաշվարկեք, էլի որ այդ մաթեմատիկա չգիտեք, կարկուլատոր վերցրեք, հաշվիչ վերցրեք ու հաշվարկեք, ինչքան է ձեր գրպանին նստում, լավ, եթե ձեզ հայրենիք պետք չի, եթե դուք հայրենիքի ցավով չեք տարապում, եթե ձեր համար հայրենիք կոչվածը աթոր փախցնոցի է, գոնե ձեր հացի, ձեր երեխայի կուշտ ուտելու մասին մտածում եք, գոնե ձեր տանը, ձեր ծախսի, ձեր ստեղծածը ուրիշը չտանեն լափելու մասին մտածում եք, մի հատ նայեք էլի, այդ որ ասում եք ոչ մեկ ոչ մի բան չի փոխելու, ով գա նույնն ա լինելու, սրանից վատ բան պտի լինի, հա, համոզված եք, որ առավոտյան զարթնելու եք ու թուրքը ձեր տանը չի լինելու, ես համոզված չեմ, այսինքն թուրքը վաղուց արդեն կառավարության շենքում է, տներում հայտնվել այլևս պետք էլ չէր, այն արցախցիներին թուրքասողներին եմ ասում, թուրքը դուք եք գնացեք գենետիկ անալիզ տվեք, ամենամաքուր հայերն են Արցախի հայերը, որտեվ քանի հազար տարի այնտեղ թուրք չի մտել, ի տարբերություն Երևանի, որ 500 տարի խաներն են նստել, այդ որ ջոկում եք հայաստանցի Ղարաբաղցի, այ ապուշներ, այդ մենակ թուրքերին ա ձերք տալի, որովհետև երբ ստեղին, երբ եք թուրքը չի ասում ստեղի հայ, ընդեղի հայ, ասում ընդեղ ստեղի թուրք, ընդեղի թուրք, ու մորթելուց էլ հավատացեք, չի ասելուս հայաստանցիա չեմ մորթում, նա Ղարաբաղցիա մորթում են, ասելու հայա ու վերջ, որտեվ ինենք ասում են թուրքա ու վերջ, հերիք եղավ ժողովուրդ, ես ինչ եք դարել, ուրա ձեր սրբությունը, ուրա հայի թասիբը, ձեր երկիրն են պղծում, իսկ դուք հանդուրժում եք գողական կոչվածներ, հիմա կասեք սաղին քննադատում ա, սաղին չեմ քննադատում, ամենաշատը ինձ եմ քննադատում, բայց հավատացեք ու հասկացեք, էն 5% մարդիկ, որոնք որ իրականում ուզում են ինչ-որ բան փոխելու անել, մենակով չեն կարողանա, որովհետև այո կա աթոռակռիվ, օպոզիցիայում ամենաշատը կա այդ աթոռակռիվը, էն հին փթած արմատներից հարկավորա կոճղերը արմատախիլ անել, որովհետև եթե ծառը կտրում ես, այդ կոճղերը սկսում են փթել, վրեն անձրև է գալի ձյուն, հետո ինչ ասես, ու փթած արմատները հանելա պետք, մենք չունենք այսօր բանակ, մենք չունենք այսօր կառավարություն, մենք չունենք այսօր օրգանական ինչ օրգաններ, ներքին օրգաններ, իրականում ներքին օրգաններ են դարել, դարել են Նիկոլի ներքին օրգանները, եթե կա, չգիտեմ, եթե լիներ կինը սրա նրա վրա չէր թռնի, այդ ներքին օրգաններ կոչվածները, արա դուք իսկականից ներքին օրգաններ եք, նյուժել ձեր մեջ հայկական ոչինչ չկա, մենք չունենք իրավաբանական ոչ մի ոլորտ, չունենք ոչինչ ժողովուրդ, մենք պետություն չունենք, իսկ որպես հայրենիք Հայաստանը կորցնում ենք, հավատացեք արջի նման ձմեռը անցնելու է, ձմեռելու է, և այդ տականք, այդ բորենին Նիկոլ կոչված ելնելու է նոր որսի,
Ժողովուրդ ուշքի եկեք, ոտքի եկեք։ Այդ շոուներով, թատրոններով, ցույցեր մույցերով հայրենիք չեն պահում։ Հայրենիք պահում են բռունցքով, ոտքի եկեք։ Խաղաղության պայմանագիր կնքողները գենետիկորեն միայն թուրքերը կարող են լինել։ Թուրք են բոլոր նրանք, ովքեր կարծում են, որ Թուրքիա հետ հնարավոր է բարեկամություն, որ իրենց երեխաներին, իրենց հարևանի երեխաներին մորթող թուրքը, որ երաբլուր ավելացնող թուրքը, որ այն թուրքը, որ փոքր տարիքից ունի էպոս, որտեղ որ ասում է, մինչև դու հայ չսպանես, դու անուն չես ունենալու իր տղա երեխային, այն թուրքը, որը որ փորձում է քո մշակույթի հաշվին կայանալ, լինելով քոչվորցեղ, փորձում է քո տարածքների հաշվին կայանալ, հիմա էլ արդեն լեզուն է ուսուցանում, որպեսզի ասի, որ դա Ադրբեջանի մաս է Հայաստանը, այդպիսիների հետ առհասարակ խաղաղության պայմանագիր կնքել կարող են միայն հայախոս գենետիկ թուրքերը։ Նիկոլը թուրք է, հայախոս գենետիկ թուրք, դա ապացուցված է վաղուց։ Թուրքեր են բոլոր նրանք, ովքեր որ մի փոր հացի համար կամ որևէ գումարի փոխարեն պատրաստ են նրանց ծառայելու։ Թուրքեր են բոլոր նրանք, ովքեր որ ասում են, որ մեր օրակարգի մեջ չկա Նիկոլին հեռացնելու պայման ու պահանջ։ Այդ պահանջը կա սկսած 2018 թվականից։ Նիկոլին հեռացնելու պահանջ կա իր գալու պահից, որովհետև Նիկոլը թուրքական պրոյեկտ է։ Նիկոլը պարզապես ԿՊ-ի քեմալական պուճուրների հավաքական կերպարն է։ Ամբողջ այդ կուսակցության մեջ հավաքագրված են թուրքերի կողմից վճարված լափակեր, անհայրենիք անազգություն, անմշակույթ երկոտանիներ։ Այո, պետք լինես անուղեղ երկոտանի, որպեսզի տեսնելով, թե ինչեր է անում Փաշողլին, նրան ծառայես, կամ գոնե այդ խարանը վրետ կրես նրա թիմակիցը լինելու։ Լսում ես, Ավինյան Տիկո, դու դրանից լավը չես, նման մի կենթանի էլ դու ես, ու թող քեզ չթվա, եթե քո բաժինը ընդամենը մայրաքաղաքն է, ապա դու ավելի քիչ մեղավոր ես նրանից հայրենիք վաճառելու գործում։ Բոլոր նրանք, ովքեր 44 օրյա պատերազմից հետո առավել ևս ասում են, որ Նիկոլը մեղավոր չի, կամ ԿՊ-ում գոնե կա մաքուր մարդ, ասել ԿՊ-ում կա մաքուր հայ, այդ նշանակում է ասել բարդելում ավելի հեշտ կլինի կույս աղջիկ գտնելը, քան ԿՊ-ում մաքուր հայ։ Բոլոր նրանց սատարողները ևս գենետիկ անալիզի կարիք ունեն, որովհետև բոլորը հաստատ թուրքեր են, անգամ պարսիկ չեն, թուրք են, որովհետև գենը չես խափի, գենը միակ բանն է, որ արյանդ հետ է փոխանցվում։ Ես ձեզ վառ օրինակ, եթե գենս չխոսեր, գուցե եւ կարողանային լռել Արցախի կորստից հետո, բայց իմ գենը 7000 տարվա փորձ ունի, ու 7000 տարով արդեն ապացուցված է, որ հայկական է, հայի է։ Ու այո, չեմ ծնկելու ենիչերիներին Նիկոլի, քանի դեռ Նիկոլը կա ու Նիկոլի վճարած, Նիկոլի դդուկի տակ են պարում ոստիկանություն կոչվածները, նրանք թուրքի ենիչերիներ են, նրանց չեմ հանձնվելու կամավոր, որովհետև դա նույնն է, ինչ որ գերի հանձնվես թուրքերին, նույն բանն է։ Մենք այսօր դատարան չունենք, ունենք թուրքական կառավարվող Թուրքիայի հաշվին, Թուրքիայի Ադրբեջանի փողերով կառավարվող իշխանություն։ Դա նշանակում է, մինչև վերջին պահակը ոստիկանության ազգադավության մեջ մեղավոր է։ Ու ես կամավոր գերի չեմ ընկնելու, որովհետև
Իմ գենի մեջ գերի ընկնելը չկա։ Այո, չեմ վաճառվել, չեմ վաճառվել, ու գուցե դա իմ բացն է, գուցե դա իմ մինուսն է, գուցե դա իմ պլուսն է։ Բոլոր են հարցերին, որ հարցնում եք, ասում եք, դու հիմա դեռ Մայր Հայաստանում ես, թե չէ, այո, դեռ Մայր Հայաստանում եմ։ Չնայած ասեմ շատ անկեղծ, հիասթափված եմ, ահավոր, հիասթափված եմ, որովհետև ավելին էի սպասում։ Դե բայց վախենալը մարդու համար բնածին, օրենք է, ու թող մեր թիմի ղեկավարը չասի, չէ, ես չվախեցա, վախեցար։ Հանցնենք առաջ, մնացած բոլոր դեպքերում ասեմ, որ ես չէի ցանկանա որևէ, շատ անկեղծ կլնեմ, ժողովուրդ, ու չեմ ասեմ, որ ես չէի ցանկանա, որ մեկ ուրիշը իր թիմում մնար այդպես, մենակ ինչպես, որ դժվար պահերի մնացի, մենակ ես։ Անցնենք առաջ, դրան դեռ կանդրադառնանք, դրան դեռ անդրադառնալու ժամանակ մենք կունենանք։ Խոստանում եմ շատ բացահայտ լինել, խոստանում եմ շատ անկեղծ լինել այդ հարցում։ Չնայած չեմ մեղադրում ոչ մեկին, Նիկոլստանում ամեն ինչ հնարավոր է։ Բայց դեռ համարում եմ ես ինձ այդ թիմից, որովհետև այս պահին պարզապես իմաց չկա ֆրոնտ փոխելու։ Երբ լինի հարմար ինչ-որ պահ, այդ դեպքում կմտածեմ։ Հարմար ինչ-որ, ճիշտ, ճիշտ, հայասիրական, ազգասեր թիմ։ Մեր թիմում կան լավ տղաներ, մեր թիմում կան լավ հայեր, իսկական հայեր կան, ցավոք ոչ բոլորն են։ Անցնենք առաջ, ուրեմն Հայաստանում հիմա խաղաղության պայմանագրի գնում է թուրքը, թուրքի հետ, այսինքն Նիկոլա Ալիևի հետ, ու դեռ հարց է նրանցից, ով է ավելի շատ թուրք, Ալիևը, թե Նիկոլա, կամ էլ հակառակ, գեները փոխվել են, չէ, տարբեր տեղերում են հայտնվել։ Խաղաղության պայմանագրի Բաքու չգնալը, չնայած հայտը տվել էին 12-ին, ամսի օկտեմբերի 12-ին էին հայտը ուղարկել, չգնացին վախենալով մասայի ընդվզումից, բա որ հանկարծ այդ բիոմասան զարթներ, իրենց ընտրած բիոմասան, կմնային առանց ընտրողներ։ Ու այո, ժողովուրդ, եթե այս անգամ էլ դուք նորից, ելնելով նախկին ներկա թոռափախցնոցի, չգիտեմ ինչոցի, թույլ տվեցիք, որ Նիկոլականները ինչ-որ կերպ, թե կուզ գոնե մտնեն ազգային ժողով, գոնե մուտք ունենան, ապա չեմ վարանելու ասելու, դուք արժանի եք թուրք կոչվելուն, եթե թույլ տվեցիք գոնե ես անգամ։ Եվ եթե Հայաստանում կան, Հայաստանից դուրս կան առողջ ուժեր, տղաներ, որոնք որ պատրաստ են իսկականից, իրական, իրապես Նիկոլիզմի դեմ պայքարելու, խնդրում եմ արձականքեք, գտեք ինձ, գրեք ինձ, խելք-խելքի տանք, մտածենք, թե ինչ ենք անելու։ Սա հանդուրժել այլևս անհնարին է։ Արցախցիներ, լսում եք, զարմանում եմ ես ձեր համբերության վրա։ Մի ասեք, ինչ անենք, ժամանակն է, որ անենք։ Նիկոլ ամբողջ Հայաստանը մեռավ անելով, հիմա իրեն անելու ժամանակն է։ Եկեք հավաքվենք, հայեր, ազգ, ոչ թե ժողովուրդ, բիոմասա չէ, ազգ, են 15%-ը, որ սրբություն ունի, որ նամոս թասիբ ունի, որ մշակույթ ու հայրենիք ունի, սպասում եմ բոլորի արձականքին, արձականքեք, ու ամեն ինչ լավ է լինելու, այսօր դատվելը չի նշանակում պատմության առաջ դատվել, պատմությունը դատելու է, դատվելու արժանիներին, ամեն ինչ լավ է լինելու։